Ողջույն բոլորին, ձեզ հետ է Արսենը եւ դուք դիտում եք Ecocom Palic-ը։ Այսօր ձեր ուշադրությանը եմ ուզում ներկայացնել GTX Gigabyte 1080 Premium Pack տեսակարտը։ Եվ ինչու է այն կոչվում Premium Pack, քանի որ այն իր մեջ ներառում է բոլոր կարևոր աքսեսուարները կապված VR-ի հետ, այսինքն virtual reality հետ, ինչպես նաև էլ ավելի հետաքրքիր աքսեսուարներ, որոնք մենք արդեն ավելի մոտ կտեսնենք երբ բացենք տուփը։ Բայց մինչ անդրադառնալը բացմանը մի պատմենք ինչ կա առհասարակ պատկերված տուփի վրա, որից հետո արդեն կբացենք տուփը եւ կանադառնանք արդեն իհարկե աքսեսուարներին։ Եւ այսպես սկզբի համար տեսնում ենք, որ արժևի կողմում գրված է GTX 1080 GB լոգոն, այսպես 4 տարի գործանային երաշխիք ունի տեսակարտը, այսպես նշված է WindForce հովացման համակարգն է մեզ մոտ գտնվում, ինչպես նաև VR-Link, որի մասին ես ասում եմ, որ ներսում կա հատուկ աքսեսուար կապված VR-ի հետ, դա էլ հենց VR-Link-ն է։ Իսկ թե ինչ տեսք ունի եւ ինչ են այդպես ներկայացնում, մենք արդեն կտեսնենք այն ժամանակ, երբ բացենք տուփը։ Հակառակ կողմում տեսնում ենք այսպիսի մի բացատրողական պատկեր, որտեղ ցուցադրում է թե WindForce տարբերակը հովացման համակարգի ինչ գործողություն է կատարում եւ իր էֆեկտիվությունը ինչպես է նա թելադրում այսպես չիպին եւ ինչպես է առհասարակ սառեցնում կոնկրետ գրաֆիկ պրոցեսորը։ Մի փոքր ներքևում տեսնում ենք, որ հատուկ պաշտպանված է տեքստոլիտը ազոտային հովացման համար, այսինքն նրանք, ովքեր ցանկանում են overclock անել, ամբողջովին այսպես հյութը քամել մեջից մեր տեսակարտի, կարող են հանգիստ լինել, քանի որ այդ առաջացած շերտից, որ առաջանում է ազոտային հովացումից, մեր տեքստոլիտը ամբողջովին պաշտպանված է եւ ոչ մի խնդիրներ հոսանքի հետ չի առաջանա, կարճ-միացումներ եւ այդպիսի խնդիրներ։ Դրանից ձախ տեսնում ենք արդեն RGB լուսավորության հետ կապված այսպես ֆունկցիոնալ հնարավորությունը, որը նույնպես պատկերով է մեզ տալիս։ Ամբողջովին քարտը իր վրա բոլոր գրվածքները եւ X այսպիսի մի նշանով հատված ամբողջովին RGB լուսավորությամբ է, երանգը կարող ենք ընտրել ըստ ցանկության, բնականաբար իր գիգաբայտին համապատասխան սոֆտով։ Դրանից մի փոքր ձախ տեսնում ենք VR-Link-ի այսպես պատկերը, ինչպես է աշխատում, ինչպես միացնել եւ այսպես արագ մանուալ է ուղղակի բացատրողական մեր արժեվ գտնվում։ Մի փոքր ներքևում տեսնում ենք մի հետաքրքիր պատկեր, որտեղ նշված է, որ այս կրիստալը, այսպես ասեմ, այս չիպը, որը գտնվում է մեր 1080-ի վրա, լավագույն 1080 չիպերից է, այսինքն ամբողջովին իդեալական չիպերը, որոնք ստացվել են, տեղին գտել 1080-ի Premium Pack այս տուփի մեջ, այնպես որ սա ամբողջովին իդեալական չիպ է։ Մի փոքր ձախ տեսնում ենք, որ այն ունի իր հետ նաև Gigabyte-ի արտադրությամբ SLI bridge եւ ոչ հասարակ այսպիսի մի ուղղակի SLI bridge փափուկ, այսպես ասած, այլ կոշտ SLI bridge, որն էլ իր վրա բնականաբար ունի LED-եր, կարծում եմ նույնպես կլինի RGB եւ նաև կարծում եմ, որ այն նույնպես կլինի կառավարել Gigabyte-ի իր այսպես 10-րդ սերնդին համապատասխան արտադրված ստեղծված այսպես սոֆտով։ Այնպես որ չձանձրացնեմ, չերկարացնեմ այս հետաքրքիր process-ը, արագորեն փորձենք բացել տուփը եւ տեսնենք ինչ կա ներսում։ Գնացինք։ Եվ այսպես առաջին տուփը համված է, միանգամից տեսնում ենք այսպիսի մի շատ գեղեցիկ տուփ ներսում գտնվող Gigabyte-ի այսպիսի մի լոգոյով եւ հետաքրքիր տեքստուրով։ Այսինքն ինչ է նշանակում, ինչպես ասել է Steve Jobs-ը, ամենալավ ապրանքները սկսում են իհարկե տուփից, այնպես որ տուփը բավականին գեղեցիկ մշակված է մեզ մոտ, կարծում եմ ներսում գտնվող պրոդուկտը էլ ավելի գեղեցիկ եւ մշակված կլինի։ Բայց նախ եւ առաջ տեսնենք ինչ կա այս հատվածում, որից հետո արդեն կանադառնանք մյուս աքսեսուարներին։ Եվ այսպես։ Այստեղ տեսնում ենք բնականաբար հոսանքի կոնեկտորը 2.6 պինից դարձող 8 պին, որը կարծում եմ բոլոր այսպես տեսակարտերի հետ լինում է։ Այնպես որ անցնում ենք առաջ, տեսնում ենք իհարկե Extreme Gaming ձեռքի սրբիչները, որը այսպես հագնում են այս հատվածում։ Անցնում ենք առաջ, տեսնում ենք մի շատ գեղեցիկ folder, այսպես ասեմ, այսինքն պապկա։ Գեղեցիկ Extreme Gaming-ի բնականաբար այսպիսի մի լոգոյով եւ նույնիսկ նյութը պլաստիկ է, որից պատրաստված է, շատ որակյալ է, շատ հետաքրքիր է աշխատել այս մոդելի վրա, կոնկրետ Premium Pack-ի վրա Gigabyte-ը։ Տեսնում ենք երաշխիքային կտրոնը, ինչպես նաև հավելյալ այսպես ինֆորմացիա մանրամասնություններ պրոդուկտի մասին, թղթաբանություն պարզապես։ Անցնում ենք առաջ։ Միանգամից տեսնում ենք շատ հետաքրքիր մի աքսեսուար, նույնիսկ ես կասեի նվեր Gigabyte-ի կողմից, քանի որ այն այսպես ասած կոմպլեկտի հետ ընդհանրապես կապ չունի, բայց շատ հետաքրքիր է, որ Gigabyte-ը հաշվի առել եւ յուզերին այսպեսի հետաքրքիր անակնկալ է մատուցում։ Ես միանգամից ասեմ ինչ է սա mousepad է, Gigabyte Extreme Gaming այսպիսի գեղեցիկ իր լոգոյով mousepad, այսինքն այն աքսեսուարը, որը դրվում է բնականաբար մկնիկի տակ, որպեսզի ավելի սահուն լինի, ավելի հարմար լինի գեյմինգ կատարել եւ առհասարակ օգտվել համակարգչից։ Շատ հետաքրքիր այսպես աքսեսուար է, շատ հետաքրքիր անակնկալ է, ես նույնիսկ կասեի, անսպասելի։
Որակը միանգամից ասեմ շատ հաճելի է եւ կարծում եմ, որ այն եթե առանձին վաճառվեր, կլինի բավականին արժեքավոր։ Եթե կողմը ամբողջովին սիլիկոնի այսպես շերտից է պատրաստված, որպեսզի լավ այսպես փակցվի հարթ մակերևույթին սեղանի եւ ոչ միտեղ չփախնի մաուսպադը։ Եվ կարծես թե վերջ արդեն կապված աքսեսուարների հետ, ես այլևս ոչինչ չեմ տեսնում այս տուփի մեջ, այնպես որ արդեն կարող եք ասել առաջ տեսնենք եւս ինչ հետաքրքիր աքսեսուարներ է իր հետ ներառում մեր պրեմիում պակը GTX 1080 GB Extreme Gaming-ի։ Գնացինք։ Եվ այսպես անցնելով առաջ արդեն միանգամից տեսնում ենք մեր տեսակարտը, այսինքն վիդեո քարտը, այսպես գեղեցիկ փաթեթավորված, հարթուկ այսպես պաշտպանիչ շերտերով դրված, որպեսզի ոչինչ այսպես տեղափոխման ընթացքում ոչինչ շարժվի, ոչինչ չվնասվի, բայց մենք նրան ամենավերջում կանադառնանք այս պահին ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել շատ հետաքրքիր մի այսպիսի SLI bridge, այս հատվածը Extreme Gaming-ի LED լույսով է պատվում, երբ միացվում է բնականաբար։ Որակի հետ կապված ասեմ, որ այն բավականին որակյալ է, այսպես ալյումինե թիթեղից է պատրաստված, այսինքն մետաղյա է մեր SLI bridge-ը։ Կարողանում է աշխատել երկու տեսակարտի հետ, քանի որ այն ունի ընդամենը երկու տեսակարտի համար նախատեսված մուտքեր եւ դիզայնով էլ կարծում եմ ամբողջովին այսպես մոտեցված է մեր հենց տեսակարտի դիզայնին, որին մենք մի փոքր ուշ ավելի կծանոթանանք։ Այս կողմում փոքրիկ իր հենց տեղը գտած էսպիսի մի հատվածում տեսնում ենք բնականաբար ստիկեր Extreme Gaming-ի, նույնպես գեղեցիկ մետաղյա որակյալ բավականին հետաքրքիր ստիկեր, որը պետք է բնականաբար փակցնել համակարգչային իրանին, այսինքն case-ին, դիմացի կողմից եւ այսպես որպեսզի բոլորը off տեսնեն ձեր համակարգիչը, միանգամից հասկանան, որ ներսում գտնվում է Extreme Gaming։ Անցնում ենք առաջ եւ արդեն տեսնում ենք վերը նշված, այսպես ասած, պորտը, որը նախատեսված է VR-ի համար, այսինքն virtual reality-ի համար։ Եվ այն բավականին դժվարությամբ է դուրս գալիս տուփից։ Ահա, ես վերջապես նրան հանեցի։ Այսպիսի տեսք ունեցող մի աքսեսուար ներսում գտնվում, որը ես այժմ բնականաբար կցուցադրեմ։ Եվ միանգամից տեսնում ենք արդեն մեր աքսեսուարը նախատեսված VR-ի համար։ Ինչպես են օգտագործում այս աքսեսուարը։ Սա մենք տեղադրում ենք ODD-ի համար նախատեսված մուտքերում։ Եվ արդեն առջևից ունենում ենք երկու HDMI, որն էլ բնականաբար բոլորս եթե իհարկե ծանոթ ենք իհարկե VR-ին, մենք բոլորս էլ գիտենք, որ այն բնականաբար երկու HDMI կոնեկտորներով, այդ կոնեկտորներն էլ բնականաբար միացնում ենք HDMI մուտքերին եւ արդեն վայելում ենք virtual reality-ի հնարավորությունները։ Ինչպես նաև տեսնում ենք երկու USB 3 պորտ, որը այսպես ուղղակի հավելված է մեր աքսեսուարի վրա, Gigabyte-ի կողմից պարզապես նվեր եւս երկու USB 3 պորտ։ Անցնում ենք առաջ, տեսնում ենք նաև իր պտուտակները, որը ամրանում է մեր աքսեսուարը, իհարկե մեր իրանին։ Տեսնում ենք եւս հետաքրքիր այսպիսի աքսեսուար, ինչի համար է այն նախատեսված։ Մենք կարող ենք այս դիմացի հատվածի այս աքսեսուարից, որը որ մի դիմացի ODD-ների հատվածում ենք միացնում, այստեղից քանդել, հանել այս մուտքերը, նախատեսված VR-ի համար HDMI մուտքերը հանել եւ ամրացնել այս հատվածին, այս աքսեսուարի վրա, որն էլ բնականաբար արդեն վիդեոքարտի PCI Express slot-երի որևէ մասն, որտեղ ձեզ հարմար, այդտեղ կարող եք ամրացնել եւ արդեն VR-ի մուտքեր ունենալ ետևի կողմից։ Սա հատուկ նրանց համար, ովքեր չեն ցանկանում արջևի կողմից միացնել VR-ներ, այլ ետևի կողմից են ցանկանում միացնել, որպեսզի այսպես մալուխները երկար չգան հենց դիմացի հատվածով։ Միանգամից այսպես ավելի կողքի գեղեցիկ գա արդեն ետևի կողմից, ովքեր ցանկանում են այդ տարբերակը միացման, կարող են օգտվել նաև այս աքսեսուարից, նույնպես բավականին օգտակար է։ Եվ անցնում ենք առաջ, արդեն կարծես թե վերջ ժամանակն է եկել արդեն անդրադառնանք հենց մեր տեսակարտին եւ ես փորձեմ, ես նույնպես շտապում եմ, քանի որ ես նույնպես առաջին անգամ եմ տեսնում, շտապում եմ արագ բացել եւ տեսնել ինչպիսին է նա։ Ահա եւ մեր Gigabyte Extreme Gaming GTX 1080 Premium Pack տեսակարտը։ Դե ինչ դիզայնի հետ կապված արդեն կարծեմ դուք ինքներդ հասկացաք, թե ինչպիսի հրաշք է այս պահին իմ ձեռքում գտնվում։ Մի փոքր կոնստրուկցիոն ինֆորմացիան ձեզ հայտնեմ, ասեմ, որ շատ հետաքրքիր, շատ որակյալ աշխատանք է տարված տվյալ այս տեսակարտի հանդեպ, տեքստոլիտը բավականին գեղեցիկ է մշակված,
Մի խոսքով ոչինչ չկա, այսպես ոչ մի թերություն չկա, այսպես ասելու, որ գիգաբայթ ինչ որ մի բան այսպես հաշվի չի առել։ Ամեն ինչ գտնում է հիանալի վիճակում եւ այս պահին արդեն անցնենք առաջ եւ տեսնենք թե տեխնիկական ինչ տվյալներ ունի այս հրաշք տեսակարտը, որի վերջում էլ արդեն կդիտենք բնականաբար տեստերը կատարված այս տեսակարտով արդի այսօրվա խաղերը եւ բնականաբար բենչմարքերը։ Գնացինք։
free supersonic wave. Starting your heart, spreading out through your veins. It's to fall in a free supersonic wave. Դե ինչ այսքանով արդեն կարծես թե մեր վիդեոն եզրափակենք, այսօր մեր հյուրերում է գտնվում Gigabyte Extreme Gaming Premium Pack GTX 1080 տեսակարտը, այսօրվա top տեսակարտը, ինչպես բոլորս գիտենք։ Ես Արսենն եմ, ձեզ հետ է Ego.com համակարգչային խանութ սրահ, որը գտնվում է Շինարարներ 11 հասցեով, եւ կապված խանութ սրահի հետ եւ հավելյալ բոլոր ինֆորմացիան կարող եք տեսնել բնականաբար վիդեոյի նկարագրություններում։ Իսկ ես ձեզ ասում եմ ցտեսություն, կհանդիպենք նորանոր վիդեոներում։ Մնացեք խաղաղությամբ։ Նաև ուզում եմ հիշեցնել, որ մեր YouTube-յան ալիքի բոլոր հետևողների համար գործում է 5% զեղչ։